Շնորհակալություն, արժանապատիվ հայրենակիցներ, մինչև իմ բուն ասելիքին անցնելը մի փոքրիկ շտկում իմ գործընկերը քիչ առաջ այս ամբիոնից խոսում էր մեր ուժի առաջնորդ Սամվել Կարապետյանի գործողությունների մասին, որոնք ուղղված են եղել հայկական բանակին, ես ճշգրտում մտցնեմ, խոսքը հումանիտար օգնության մասին է, իսկ հիմա իմ բուն ասելիքը, այսօր ամոթի օր է, այսօր էջմիածնում դատում են ամենայն հայոց կաթողիկոսին, մեր հոգևոր հորը, մեր եկեղեցու առաջնորդին, սա հիրավի խայտառակություն է ու չլսված մի բան, սա նաև ոտնձգություն է ոչ միայն եկեղեցու անկախության հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանեք լռություն։ Հարգելի նախագահող, խնդրում եմ կվերականգնեք իմ րոպեները։ Սա ոտնձգություն է ոչ միայն հայ առաքելական եկեղեցու անկախության, այլև Հայաստանի սահմանադրության նկատմամբ, որտեղ շատ ուղիղ սևով սպիտակի վրա գրված է, որ քաղաքական իշխանությունը իրավունք չունի միջամտել հոգևոր իշխանության գործերին, Հայաստանում եկեղեցին պետությունից անջատ է։ Հայրենակիցներ, ուզում եմ մի փոքր հետ գնալ ու հիշել, թե որտեղից ու ինչպես սկսվեց քաղաքական իշխանության հարձակումը ազգային եկեղեցու նկատմամբ։ 2025 թվականի մայիսի 22-ին Կովկասի մահմեդականների վարչության նախագահ Շեյխ Ուլ-Իսլամ Ալաշուքյուր Փաշազադեն հայտարարեց, որ հայ առաքելական եկեղեցին սպառնալիք է տարածաշրջանի երկրների համար, մեջբերման ավարտը։ Նա պնդեց, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը գտնվում է, մեջբերում եմ, պատմական ադրբեջանական հողերի վրա ու մեղադրեց հայ առաքելական եկեղեցուն ռևանշիստական կառույց լինելու մեջ։ Ընդամենը օրեր անց սրան հետևեց Նիկոլ Փաշինյանի հարձակումը ազգային հոգևոր կառույցի նկատմամբ։ Ժամանակագրական այս հաջորդականությունը փաստ է, իսկ հետևությունները թողնում եմ ձեզ։ Երեկ մի խայտառակ իրականություն էլ տեսանք Բաքվում վերաքննիչ դատարանը, այսպես կոչված այդ խայտառակ դատավարության շրջանակում անփոփոխ թողեց վճիռը եւ մեր հայրենակիցները շարունակում են գտնվել Բաքվի բանտերում, այսպես կոչված դատապարտված են ամենածանր հանցանքների համար, ընդհուպ մինչև ցմահ ազատազրկում։ Գուցե հարցնեք, թե այս երկու իրադարձությունները ինչ կապ կարող են ունենալ։ Այս երկու իրադարձությունները վկայում են մի բանի մասին. ՔՊԱ-կան իշխանությունը ձախողել է։ Նա ձախողել է երկրի ներսում հասարակական համերաշխություն ստեղծելու հարցում, նա ձախողել է արտաքին հարթակում երկրի ազգային պետական շահերը սպասարկելու առումով եւ այս փաստը եւս մի անգամ վկայում է, որ Հայաստանին իրապես փոփոխություն է անհրաժեշտ։ Հայաստանը կարիք ունի իշխանության, որը սպասարկելու է մեր ազգային շահը։ Հիմա իմ գործընկերոջ ազգային ժողովի փոխնախագահ առաջադրվելու մասին, պարոն Վարդևանյան, ձեր երեկվա փայլուն ելույթը եւ հիրավի մաստեր կլասը ցույց տվեց, որ երևի առավել ներկայացման կարիք չունեք, բայց ես այդուհանդերձ մի փոքր կխոսեմ ձեր մասին, իսկ մինչև այդ
Իշխանական գործընկերներին ուզում եմ հիշեցնել, որ հռետորական արվեստը խոսքը գեղեցիկ, համոզիչ ու ազդեցիկ ձևակերպելու կարողությունն է եւ ունակությունը, ինչին փայլուն տիրապետում է իմ գործընկերը։ Հռետորական արվեստը Տիկին Դավոյան իր մեջ ներառում է խոսքը տրամաբանական կառուցելու, համոզիչ ներկայացնելու, ձայնի, տոնի, ժեստիկուլյացիայի, ինտոնացիայի ճիշտ համադրումը, ինչին ամենայն հարգանքով դուք ցավոք չեք տիրապետում։ Հիմա պարոն Վարդևանյանի մասին, որին ճանաչում եմ, երբ նա աշխատում էր Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակում, սկզբունքային մասնագետ, լավագույն փաստաբաններից մեկը Հայաստանում, որը իր գործունեության ամբողջ ժամանակահատվածում ու հատկապես վերջին 8 տարիներին, երբ Հայաստանում գրեթե ամեն օր ոտնահարվում են օրենքներն ու սահմանադրությունը, եղել է դրանց պաշտպանության կողքին։ Նա եղել է հալածվողների, հետապնդվողների կողքին։ Իր գործի մի ահռելի մասը իրականացրել է անվարձահատույց եւ չի խոսել այդ մասին։ Հանրային ընկալումներում իհարկե հիշվում են աղմկահարույց եւ քաղաքական հնչեղություն ունեցող գործերը, բայց պարոն Վարդևանյանը որպես օրենքի եւ իրավունքի իսկական պաշտպան իրականացրել է իր առաքելությունը լուռ, հավատարիմ իր տված խոստմանը ծառայել օրենքին։ Վստահ եմ, նրա ընտրությունը որպես ազգային ժողովի փոխնախագահ միայն օգուտ է բերելու այս կարևոր ինստիտուտին, բարձրացնելու է նրա արդյունավետությունը եւ բարձրացնելու է նրա ցավոք ընկած վարկանիշը, ես դրանում վստահ եմ, պարոն Վարդևանյան։ Քանի դեռ ժամանակ ունեմ, կարճ անդրադառնամ պարոն Աղաջանյանի երեկվա մի դիտարկման, երբ դուք նշում էիք, թե այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձի հարցը կրկին մենք ենք օրակարգ բերել, անընդհատ խոսում ենք դրա մասին, ես ուզում եմ ձեզ մի բան հիշեցնել, այդ հարցը Հայաստանի առջև մինչև ձեր իշխանության գալը երբեք չի դրվել որևէ մակարդակում։ Այդ հարցը Ադրբեջանում պետական մակարդակի է բարձրացվել 2024 թվականի դեկտեմբերին, հաջորդիվ 25-26 թվականներին պետական մակարդակով սպասարկվել է եւ հետեւողականորեն իրականացվել տարբեր ճանապարհներով, ընդհուպ մինչև համայնք ստեղծել, համալսարաններում ամբիոններ բացել, միջազգային ֆորումներ իրականացրել եւ այլն, ու այդ ամենը երկրի թիվ 1 պաշտոնյայի, երկրի նախագահի հովանավորությամբ։ Ես այս հարցին իմ հաջորդ ելույթում առավել մանրամասն, ինչպես նախորդի ժամանակ, փաստերով ու ժամանակագրությամբ կանդրադառնամ։ Շնորհակալություն։